Դասնամյակը իվեր ընթացող Սուրիո բادرազմի ահավոր հետևանքներուն վրա եկավ ավելնալու ցավը եւս Սուրիո երկրաշարժը, որ սաստկացուց արդեն իսկ երկրի մեջ դիրող ընկերային եւ դնդեսական տագնապները զորաշարժի ընթարգելով ասկովին համախմբվելու Այս ուղղությամբ այսօր գհյուրընկալենք Կանադայի հայ օգնության միության շրջանային վարչության ադենաբեդուհի ընկերուհի Loucine Palanjian-ը Բարև ընկերուհի Loucine, ինչպե՞ս եք Բարև ընկերուհի Տամար, լավ ենք Ընկերուհի Loucine ուրեմն ահավասիկ նոր դակնապը եւ ամբողջ հայ օգնության միությունը իր համաշխարհային մասնաճյուղերով լծված է կորձի արդեն իսկ Կանադայի բարակային ինչպես սկսավ Սուրիահայ օժանդակության աշխատանքը Ընկերուհի Տամար նախքան հարցումին պատասխանատալը գուզեմ Հոմի Կանադայի ընտանիքին կողմէ իմ անգերտ վշտակցությունը սայտնել Սուրիահայության վերջին աղետին պատճառած վնասներուն եւ մահերուն համար ուրեմն այդ կորզակցությունը գար շադոնց սկսած էր Սուրիո օկտյան խաչի եւ ասենք Կանադայի հոմի միջև բնականաբար գետրոնական վարչության ջամփով ինչպես գիտենք բանջ սկացված էր բնակ մդակճաշ ծրագրիմը բոլոր մասնաճյուղեր օժանդակեցին Ուրեմն բնակ մդակճաշի ծրագրին եթե դերյակ չեն շատեր գուզեմ երկու բառ ասել այս մասին ուրեմն նպաստընկյալ ընտանիքներ կամ անհատներ որոնք կարող են օրվա դակճաշին հոմը սկսավ ինչպես դիպանանի մեջ շատեր գիտեն Սուրիո մեջ ալ սկսավ այս աշխատանքը սկիզբը 100-ին միջև 200 հոգի դակճաշ գստանային շաբաթի 2 անգամ 3 շաբթի եւ 5 շաբթի օրերը, բայց հետո բանջ սկացվեցավ, ուրեմն այս տիպը մեծնելու եւ ավելի օգտակար դառնալու։ Ուրախ էինք, ասկե քանի ամիս առաջ, ուրախ էինք լսելով, որ արդեն պետագը որ կպատրաստվի այդտեղ աշտակ ճաշերը եւ գհրամցվին եւ գղրգվին, ուրախ էինք ասելու, որ սկսած էր ինքնապավ դառնալ, նախքան այս աղետը Այսօրվա թրությամբ գիտենք, որ մոտավորապես այս նպաստ ստացողներուն գերագուրի գոմե նպաստ ստացողներուն թիվը շատ բարձրացած է, հասած է 400-ը մինչև 450-ի։ Ինչպես որ հոմի մի շրջանները օգտակար կդառնան Սուրիո օժանդակության ծրագիրներուն, Կանադան նույնը գնե։ Օրինակի համար անցյալ տարի դարձյալ $12,000 Կանադան հատկացուց Սուրիո մեջ ծմերնային փաճկոններ, փոքրիկներուն համար ծմերնային փաճկոններ գարելու աշխատանքին համար, որովհետեւ ասկայի միացյալ վարժարանի աշակերտները նոր եւ դակուկ փաճկոններ ունենան։ Ուրեմն այս աշխատանք կորզակցությունը շատոց սկսած է ասիցեզի, հիմա ինչպես պիտի օժանդակենք իրենց Այդ բանում որ մենք այդ լուրը ստացանք, այդ չարապաստիկ լուրը շատ ցնցվեցանք, բնականաբար մեր սիրտը Սուրիահայության հետ է, բոլոր հայության հետ է։ Այս բարակային ուրեմն արտագաղթողը պետք է գումարեինք եւ գետրոնական վարչության ուրեմն ներկայությամբ մեգաճողովին որոշեցինք ամենջապես դրամավակի սկսի ցերնարգել, ուրեմն պատրաստեցինք մեր գոչը երալեզու, ֆրանսերեն, անգլերեն եւ հայերեն եւ ծրվեցինք Զայն ծրվեցինք ասենք ընկերային ցանցերուն վրա, մամուլի ջամփով, դպրոցներուն եւ նույնիսկ հadoop newsletter դերեկատումը պատրաստեցինք եւ գրգեցինք մեր 1002 անդամներուն։ Առանց վարանելու մեր ընկերուները հազիվ մեր գոչը ստացան, սկսան արդեն ծրագրի աշխատանքներուն, ցերնակներուն էին, որոնք մոտ ադենեն պիտի գազմագերբեին, որոշեցին այդ ցերնակներունակ ամենջապես ինչ որ հասույթ ստանան այդ ցերնակներեն դրամատրեն Սուրիահայության, ժողովներ գազմեցին, շատ արագ որոշումներ արին օգնելու համար եւ շատ ասենք ոչ մեկ ջիկ բեք չեղավ զիրենք համոզելու որ պետք օգնեն անպայման օգնեցեք ամեն մարդ պատրաստին որի պես զորագոչի ենթարկվեցավ ասե հոմին ուժը Շատ գեղեցիկ որոշումներ առնվեցան օրինակի համար տրամավակի նպատակով Montreal-ի սոսե մասնաճյուղը որոշեց երկու դարբեր ջաշերու պատրաստությունը անել եւ ուրեմն այդ ջաշերը ձախել հadoop ջաշեր են հայկական Եվ նույնպես սոսե մասնաճյուղի ընկերային հաստախումբը Սիրոդոնի համար ջաշկերույթ մգազմագերբած էր, շատ փառավոր, շատ երկով, բարով եւ այլն, որոշեց, որ այդ ցերնարգը ոչ թե չեղյալ համար է, այլ ցերնարգն է, դրամահավաք կդարե եւ անոր եկամուտը ամբողջությամբ նվիրե Սուրիահայության դրամահավաքի այս արշավին։
Այսպես ամեն դեղերեն եկան ցայներ, օգնության ցայներ, բոլոր Laval-ը այս շաբաթավերջին գազմագերբեգոր իր ցերնարգը մինի բազարը գազմագերբե ուրեմն եւ այդպես ամեն դեղեն ցայներ եկան օգնության եւ սկսան հասնել նաեւ վճարակիրներ մեր ընկերուներն անշուշտ Բավարար բիդի չլա բնական է Կանադայի պես երկրի մեջ այս օժանդակություններ միան ստանալ մեր հոմի շրջանակներեն մենք շատ պիտի փափակեինք որ մեր քաղաքի բոլոր անդամներն ալ մաս կազմեն այս հանգանակության ուրեմն մենք պիտի կորզակցենք հոյտա գենգենին հետ միասյալ հաստախումբն է որուն հովանավորը մենք պիտի լանք եւ այդ հաստախումբը ուրեմն պիտի աշխատի հետապնդելու համար հետեւյալը լայնածավալ տրամավակ գազմագերբելու նպատակ ունենք ինչպես որ անցյալին ունեցանք փորձառությունը Լիբանանի ասենք նավահանգիստի բայտումի բաժարով տրամավակ սկսավ այստեղ եւ իսկապես կանադայության վայելք արդյունք ունեցավ բացանք որ նույն ալբադահի այս բարակային կանադահայերը ամենքն ալ ցերկի դալով օգնության ցերկ երգարեն Սուրիայի մեր քույրերուն եւ եղբայրներուն Եվ ուրեմն աստրամահավաքները ընկերուի Loucine բոլորը պիտի գրգվին Սուրիա հոմի միջոցով ինչ որ կհասկանամ Շատ լավ արծում էր ասմեգը այո ուրեմն այսպես կաշխատի հոմը շրջանի մեջ եւ որ ցերնարկը նպատակի համար գլա անոր եկամուտը ուղագի գետրոնական վարչության գերտա գետրոնական վարչությունը կփոխանցե տվյալ միավորին Իսկ ինչ են ծևերը նվիրատվություն կատարելու Նվիրատվության 3 կամ 4 տարբեր ծևեր կան հիմա, քանի որ ծևերը փոխված են արդեն։ Մեր հին ծևը գիտեն գանխին կվճարենք, ու դանք մեր գանխիկ եթե բիդանք հարց չգա, բիդանք անշուշտ ծեր հասցեն, ծեր անունը ճիշտ ծևով։ Հին ծևերը մեկը նաև վճարակիր կրելն է։ Եթե վճարակիրով բիդակ, պետք է որ կրեք ARS Foundation եւ վարը դողին վրա, կձիգին վրա, ինչու համար է պետք է նշվի, որ ադիգա aid to Syria է։ Ուրեմն սուրե օժանդակություն պետք է կրվի եւ պետք է այդ վճարակիր եթե ցերկով պիտի հանձնվի մեզի հարցը չէ բայց անցիկ եթե գարձեն որ այսինքն մենք մեր մոտ ճունենք իրենց հասցեն լավ գլա որ բահրանի մեջ չնեն եւ իրենց հասցեն մանրամասն կրեն որբեսի մենք գարենանք իրենց ըստացակիրներ տալ դուրքեզերց ըստացակիրներ երրորդ եւ չորրորդ ծևը հետեւյալն է Եջ փոխանցումով գրնանանել, ի տրանսֆերով գրնանանել, անիգա մեր ուրեմն բելնետի հասցեին է որ գրնան տալ եւ ամիջապես կլա փոխանցումը գիտեն։ Վերջին եւ չորրորդ ծևը Կանադա helps-ի ջամփով գլա, այդ ինչպես ասի գրնան երթալ մեր գայքե չփանան, առաջին էջին վրա գարմիր գոչակ մգա գրնան գողել, իրենց տվյալները գրել, կումարը եւ ինչ նպատակին համար որ այդ կումարը մեզի գնվիրեն։ Բայց պետք է անցմը գուզենք տեղյա գլա որ այս միջոցով եթե մեզի վճարելու ըլլան վճարումին 103.75-ը կրասենյակային իբրև ծախս իրենց մոտ կմնա բայց մեզի ուղագի կումար ամբողջությամբ կհասնի եւ որ ի տրանսֆերով ունեմ ուրեմն ես կկաչալերեմ երրորդ ծևը այո անպայման ուրեմն ընկերուի Loucine թիրախը գա այսինքն թվականը կամ կումարը որուն գուզեք հասնի Քիչ առաջի ինչպես որ Լիբանանի օգնության բարակային ամբողջ գաղութը զորաշարժի ենթարկվեցավ եւ շատ քերեցիկ արդյունք եղավ այդ տրամավակի արդյունքը նույնալ գագնգալենք ժամկետը մասնավոր չգա բայց գարձենք որ ասկե միջև 5 շաբաթ այս տրամարշավը իր ավարտին կրնա հասնել ինչ որ կհասկանամ արդեն առաջին կումարը 25000-ի արժողությամբ ուղարկած եք Սուրիա ուրեմն ես պիտի խնդրեմ որ դուք ձեր վերջին գոչը ընեք մեր համայնքին շատ դեղին էր ասի գանգերի համար ուրեմն սիրելի կանադահայեր դուք բազմիցս փաստած եք որ մեծ վստահություն ունի կոմին վրա հիմա մենք ցեզ մեր շատ վստահ ենք գիտենք որ ունիկ ասկային բարձր գիտակցություն, ունիկ դալու քեղեցիկ խաղապարը, արադացերն եք, զոհված մարդիկ եք, դժվար պայմաններում միշտ հասած եք Արցախին, Հայաստանին, Լիբանանին, ինչու՞ չէ նաև Սուրիայել հասած եք։ Այսօր ուրեմն մեր Սուրիահայ քույրերն ու եղբայրները մեզի պետք ունին առանց վարանելու կխնդրենք ձեզ որ անպայման
Ձեր գարելության ներած չափով օգնեք մեզի, որովհետեւ մենք հավաքված գումարները ղրգենք Սուրիա եւ օգտակար դառնանք մեր ժողովրդին։ Ուրեմն անգամ եւս գխնդրեմ ձեզ որ չվարանիք նույնիսկ եթե ձեր դալի գումարները մեջ չլան։ Ձեր մասնակցությունը ձեզի հոգեգան ուրախություն պիտի բերեն։ Դուք որքան մեզի շատ դակ, մենք այդքան կգնանք շատ դալ եւ օգնել մեր ժողովրդին։ Այո, շատ ճիշտ, որտեվ իսկապես վնասները բազմազան են, բայց մենք կհավատանք, որ շնորհիվ հոմի փրկարար ցերկին եւ մանավանդ հայու գամքին պիտի կարողանանք այս բոլորը հաղթահարել։ Ճիշտ է, եթե բարձրապես մեկը ագնարկ մնեդե հիմա ինչ որ գտեսնվի սոցիալ մեդիայի վրա թե ինչ աշխատանք կդանին հոմոիները, ոչ միայն հոմոիները, բոլոր գազམ་ագերբությունները Սուրիո մեջ մանավանդ ամենաշատ վնասված քաղաքը Հալեբ քաղաքն է։ Եվ որ քիչ մկանիմը նույն միան հետևին գարտան, պիտի տեսնեմ որ այս ժողովուրդը Հալեբահայությունը հրաշալի կաուտ մնե, հրաշալի բادرազմին արհավիրքի մեջ գաբրի այո թաթար արած է ճագերդիալ թաթար մնե բայց բաշարված է ազատություն չի կան դնդեսական տակնապ կա տրամի արժե զրգում կա սղաճը ամեն օր նոր բաներ կհասնի բայց անդանելի վիճակ է թե այդ ծավով եթե նայենք ապրուստը հոգալու դեսագեդի արդեն իսկ շատ դժվար վիճակի մեջ էր Հալեբահայը այս մեկը մեծ հարված է որովհետև չեն գիտեր իրենց դուներու վիճակը չեն գիտեր իրենք պետք է որ քննությանը անցնել իրենց տուները, անոնք ծրի գլա, վճարովիր գլա, նորոգություններ ինչպես կլան, մարդիկ կան որ իրենց տուները չեն ուզեր որ վերադառնան, վախի մեջ են, անդեր ընտանիքներ կան, երևակայեցեք այրի գիներ կան երեխաներով, երեցներ կան, դարեցներ կան, այսօր մինակ են, օգնության գարիք ունին, թե փարոյական, թե նույթական գարիք ունին անոր, պետք է հասնենք իրենց, եթե մենք չհասնենք, ով պիտի հասնի, հայուն ծավը, եթե չհասկնա, չոժանտագե, ով պիտի անե ադիգա։ Ուրեմն դուք լսեցիք ընկերուի Loucine, կսպասենք ձեր օժանդակության, վստահ ենք, որ անգամը եւս բարձր բադիվով եւ բարձր ջագադով դուրս պիտի գա Կանադան, ինչպես որ ըրինք վերջին Լիբանանի բայթումեն յետք կամ Արցախի բادرազմի ժամանակ։ Ուրեմն շատ շնորհակալ ենք ընկերուի Loucine, ձեր բոլորին վարձ կգադար։ Մենք շնորհակալ ենք ընկերուի համար։ Սիրտս կարունի աշխարհի ցավով Հոհիտա Կանադայի Բադանեգան միության Մոնտրեալի եւ Լավալի մասնաճյուղերը կներկայացնեն ասկային հայրենասիրական երգերու երեկո։ Տեղի կունենա շաբաթ 25 փետրվար երեկոյան ժամը 8-ին Հոմենեթմեն գամք մարզասրահեն ներս։ Մասնակցությամբ Քոքո Տյութունջյանի, Սպ Հագոպյանի, Սետո Մամիրոյանի, նվագակցությամբ Ջո Թեպիրջյանի եւ իր նվագախումբին։ Մուտքի նվերն է $45, 16 տարեկանին վար $20։ Դոմսերը ապահովելու համար հեռացայնել Սետոին 514 992 4307 կամ Թալարին 514 909 7404 TV-ին։ Աշխարհի ցավով իբաղան դեհոդի Բարև ձեզ։ Այսօրվա մեր հյուրը հadouk ժամանած է Նյու Համփշիրեն, Ամերիկայեն, ուրեմն Marie Jean Papelianն է, որ ծնած է Բոստոն, իր մեծ հայրերը ցեղասպանությունը վերաբերել են յետք հաստատված են Massachusetts 1921 թվականին։ Djemaran իր ուսումը ըրած է Montreal-ի Մկիլ համալսարանի մեջ Political Science, անգե յետք շարունակած է Boston-ի Suffolk University-ին փաստաբանություն եւ 2015-ին իվեր ան գվարե Executive Director Bashton'a Armenian Tree Project-ին։ Welcome to Montreal, Djemaran. Thank you very much. I came here on a day when it's snowing, which is, I suppose, not unusual for Montreal. Yes, and thank you very much for taking the time, making the effort to come for this beautiful project. So let's start by doing perhaps a small summary about the Armenian Tree Project, how this project came to life. Certainly. So Armenia Tree Project was established in 1994 by Carolyn Mugar, who's an Armenian-American activist from the Boston area. Carolyn was in Armenia during the dark days of the early 1990s, and she saw that people were cutting down trees even in the city parks to burn them to heat their homes. And what she thought was that if Armenia survived all those other crises it was undergoing, it would be faced with an environmental crisis.
So she decided to start Armenia Tree Project. And in addition to addressing this crisis of the environment, it also provided people with hope. And that's very important. It was important in Armenia then, it's important in Armenia today. When you plant a tree, it's an act of hope for the future, right? Yes, certainly. And how many trees has Armenian Tree Project planted up to now? I'm glad you asked. We've planted more than 7 million trees since 1994 all over Armenia and Artsakh. And in recent years, we've really increased our production capacity so that we expect that we will reach 8 million trees in 2023. Let's talk about your most recent project, the one it started in Artsakh at 2020 after the war. I'd be happy to. So after the war ended in 2020, we at Armenia Tree Project were talking about how can we help the people of Artsakh with our skill set that we have at Armenia Tree Project. And one of the things that we heard was that farmers, villagers, had lost agricultural land and that there was a concern about possible future food insecurity. So we decided to look into establishing small greenhouses in the backyards of villagers. And as it so happens, around that time, we were contacted by a professor at Worcester Polytech University in Worcester, Massachusetts, that they do a program with the American University of Armenia, and they were wondering if we had any projects the engineering students could work on. So we asked them, could they design a small greenhouse which could be easily constructed and maintained from locally available materials in Armenia and Artsakh, and would be affordable. And so they designed this little greenhouse, and last June we built 49 greenhouses in the backyards of villagers in the Martuni and Askaran regions in Artsakh, and 2 additional greenhouses at schools. One is at the Martuni Vocational School, the other one is at the Shushi Technological University, which is now in Stepanakert. And the reason for putting them at the schools is so they can serve as local training centers for these village farmers. We, as I said, we know a lot about greenhouses at Armenia Tree Project, but we're not really experts in growing vegetables. And our hope was that we could teach these villagers to learn how to grow vegetables more intensively using these greenhouses to expand the growing season or even be able to grow year-round. So to that end, we partnered with a local NGO in Armenia, which is called Green Lane. And what Green Lane does is they teach villagers how to maximize their productivity, how to grow vegetables most effectively, how to grow the vegetables that will receive the highest price, how to package them and market them for sale. So we partnered with Green Lane. We established these greenhouses. We've had several trainings for the villagers. Some of the villagers have come to Armenia for trainings. Some members of our team have gone to Artsakh, and we're always in touch online. Our timing turned out to be great. Nobody could have foreseen this recent blockade, but the villagers had vegetables all summer, tomatoes and cucumbers and eggplants and you name it. They had vegetables in the fall, and right now at present we're hearing from them that they're growing winter herbs and vegetables. We had a team that was there last month, and they returned just the day before the blockade was imposed. We're very grateful that we were able to help in this way. We wish it could be more. But we are glad that we were able to do this project. I want to tell you a little story about one of the families. There's a young boy who we've been in touch with ever since we built the greenhouse. He befriended a woman on our team, and he messages her all the time to tell her what's going on and sends her pictures of his greenhouse, his neighbor's greenhouse. His parents work, and so he's 13. He's really the one who takes care of the greenhouse. Well, when the blockade was imposed, his parents were in Yerevan because his mother was getting some medical treatment, and the parents are stuck there. And so this 13-year-old boy and his grandmother are taking care of his 2 younger sisters and the greenhouse. And, they're doing the best they can, but it's very challenging circumstance. It is, but like you said, you could not have done it in a better timing, especially with the blockade. But how do they heat these greenhouses when there's no electricity? Well, so greenhouses are able to trap the warm air, and
In general, the greenhouse will allow for at least 3-season planting. The winter in Artsakh is shorter than it is here, and they are able to grow some winter greens and vegetables. What we're hoping to do in the coming year is teach them some methods of trapping solar heat passively to heat the greenhouses more during the winter. When our team went in December, they brought them small space heaters for the greenhouses, but of course those require electricity. So now we're working on passive solar energy in the hope that, as I said, they'll be able to use the greenhouses year-round. It's more important than ever. And what kind of seeds were you able to provide them? So you name it in terms of vegetables, cucumbers, tomatoes, eggplants, radishes, lettuces, all kinds of herbs, and carrots. So they've been growing lots of things, and they're either eating them or they're selling them. For the villagers in the Askaran region, it's very close to Stepanakert, so it's easier for them to get to a market. The villagers in the Martuni region, it's not as close, but they're able to either consume them or trade them with each other. And we're hearing reports that it's been very well received there. So we're happy. That was going to be my next question. How well was it received? Or when you were training the people in Artsakh, did they believe in the project? Well, initially, when we first went to Artsakh to talk about this project and to say, would you like a greenhouse? We're going to come and build these greenhouses. People were a little bit skeptical. And I think maybe they've heard lots of promises from international organizations before about things that were going to happen that perhaps didn't always happen for a variety of reasons. But now that we've built the greenhouses and people are growing the vegetables, we're hearing from their neighbors that they would like greenhouses too. So my next plan is how to figure out how to expand this greenhouse project once the blockade lifts. I should mention that because we are a tree project, we also gave every family some fruit trees so that they can grow those fruit trees in their backyards as well. Oh, that's amazing. Jean-Marie, let's talk about the Armenian Tree Project itself. How many people work in this project? How is it financed? So we're a big employer. We have about 80 year-round employees. 7 of them are in the United States. The rest are in Armenia. In Armenia, we have, it's a big operation. We have 4 nurseries, which we operate. We are planting hundreds of thousands of trees a year. We have multiple greenhouses, so there's a lot to do year-round. During the spring and fall planting seasons, we additionally hire between 150 to 200 villagers to help us with the spring and fall planting. Our forestry plantings tend to take place in very rural areas and places where there's community land available that's not being used for other purposes. We can plant our forests, and there aren't many jobs there. So the villagers welcome us coming, and they work for 3 weeks in the fall and 3 weeks in the spring to help us plant those trees, and it's good income for them. So that's a big operation. We also do environmental education, and in Armenia we have 2 environmental education centers which bring in roughly 7,000 student visitors every year. We also have a mobile classroom, and we go out to visit schools around the country, and we have established eco clubs in schools around the country. We have about 33 eco clubs. So we're engaging the younger generation of Armenians to be better stewards of the environment than their parents and grandparents were. Yes, definitely. And finally, Jean-Marie, what inspired you to be part of this project? So, me personally, I've always had a love for Armenia. I went there for the first time when I was a student at McGill in the 1980s. It was Soviet Armenia. And when I was in law school, the earthquake happened. And like everyone else, I was devastated and wanted to help. And I got involved in some volunteer activities. And over time, as I built my legal career, I was also volunteering in different projects that were happening in Armenia and serving on boards and so forth. And I reached a point in my legal career where I realized that maybe I was having more fun doing my volunteer work than I was doing my day job. And it so happened that around that time, the original executive director of Armenia Tree Project retired. It's a local Boston-based organization. And anyway, now here I am at Armenia Tree Project, and I'm having a great time because it's such a great project. Wonderful people working really hard
to help build a greener Armenia and to help revitalize communities, create economic empowerment. Yeah. And most importantly, you're seeing results. Jean-Marie, what is your plan with this project? And I heard that you've already produced a film about it and you'd like to tour with the film. That's right. A documentary filmmaker from Armenia came to us and wanted to tell our story. So he produced a 30-minute documentary about our forestry program. And that will be shown on television in Armenia, but we're hoping that it will gain an audience in the diaspora as well. And so we're working on plans to have it shown in different places in North America. We had a showing in Boston in December, and hopefully it'll be shown other places soon too. And I assume with the showing, the goal would be fundraising. Yes, most of our funds come from individual donors in North America. We do have some grants from foundations, and in fact, in Armenia, we're just finishing up a large grant that was given to us by the European Union to do some greening in the Syrian region. However, it's a constant struggle, like any NGO, to raise funds from private individuals, and we're hoping that if people see this documentary about the forestry program, they'll be inspired and want to support us. Thank you very much, Jean-Marie. We'll be happy to show at least parts of this film. Thank you very much for coming to Montreal, and we wish you all the luck with your tour. Thank you so much for having me. It was a pleasure. Հայ օգնության միության Laval-ի Շուշի մասնաճյուղը կգազմագերբե Marcheton 2023 Ensemble pour la communauté։ Դեղեկատվական հանդիպումը եւ մեկնարկը դեղի պիտի ունենա քինի եւ բանիրի շուրջ 5 մարտ 2 2023-ին երեկոյան ժամը 7:10-ի միջև։ Իսկ այլ արշավը դեղի պիտի ունենա շաբաթ 3 հունիսին։ Հիշադակի նվեր պիտի ստանան առաջին 50 գանուխ ժամանողները։ Բարև ձեզ։ Կգտնվենք Մելանքտոն եւ Հայկ Արսլանյան Djemaranեն ներս։ Այսօր բացումը պիտի կատարվի վերանորոգված Tarmanadoun, բարերարությամբ Ադոմ եւ Սելլա տնջուկյաններու։ Ստեղծեցինք գոգիկ Tarmanadoun-ը, ուր աշակերտները կմտնեն հանգիստ, գարդահայտվին նույնպես հանգիստ եւ կստանան հadouk տարմանուն։ Եվ ահա, ավելի ուշ, այդ նույն աշակերտներն են, որ աբակային իրենց գարքին կհասնին իրենց գրտոջախի օգնության եւ կնախացերնեն նոր ծրագիրներու իրենց դպրոցին համար։ Djemarani շուրջ համախմբված djemaranականները, բարեկամներն ու բարերարները այսպիսով մեր կողքին են եւ մեզ հետ կտիավարեն թե խաղաղ եւ թե ալեգոց ալիքներուն վրա։ Գողանավորեն այլազան ծրագիրներ, ըլլան անուն կրթական, շինարարական կամ բարեզարկման, որբեսի Djemarանը միշտ մնա այն թարգնոցը, որ կպատրաստե եւ միշտ պիտի շարունակե պատրաստել հայ մարդը։ Ադոմ եւ Սելլա տնջուկյան Tarmanadoun բացման արիտով Djemarani մեծ ընտանիքի անունով հատուկ շնորհակալություն կհայտնենք դեր եւ դիտ տնջուկյաններուն, որոնք թե
Դարիները ի վեր ֆիզիկապես հերու գտնվի Djemaranեն, սակայն միշտ Djemarani կողքին են եւ Djemarանը ամուր կբահեն իրենց սրտերուն մեջ։ Շնորհակալություն ձեր վարդապետական։ Գեղեցիկ միջավայրը դաստե մեր դրամատուրգիան վրա կնվազեցնի մեր ջնջվածությունը եւ ինգերության մեջ կստեղծի ավելի հեշտ փոխգործակցությունը։ Djemarani մեջ շնորհիվ մեր նվիրատուներու կատարած ազնիվ օժանդակության կարելի եղավ ստեղծել ընդարձակ, լուսավոր եւ արևոտ տարմանադումը երկու հարմարավետ ամբողջներով եւ ամբողջական գահույքով։ Ուրեմն գաղափի դոնացարի Djemarani լոգոյով եւ մանդամուսուի լոգոյով զարդել են։ Տբրոց ջեմհատ կաբես Djemarani բարակային գնամսել որ ճիշտ է այո գտասավանտվի ուսում գճամփենք նաև գվադրաստենք նոր սերունդները բայց նաև այդ բոլոր աշխատանքի գողքին շատ կարևոր է արշավական թեվը եւ մանավանդ ապահովությունը մեր աշակերտներուն մեր ծնողները գահստեն իրենց երեխաները 7-8 ամսական դարիքով եւ գավարդե մեր աշակերտը 18 տարեկանին այդ ամբողջ 20 տարիներու ընթացքին մեր բարդավորությունն է պատասխանատվությունն է ապահով շրջապատ ապահովել մեր աշակերտներուն լարողջաբական կետնի վրա դրամարալ տարմանադան ասնախացերություն ունեցանք տարմանադուն վերանորոգեցինք որ շատ կարևոր աշխատանք կհամարենք ունենք նաեւ շատ տարբեր աշխատանքներ տարբեր ծրագիրներ նախաձեռնություններ որոնք պատրաստ են բայց շփախտապարի Palanjian տնտեսական պայմաններ ամբես մերին որ քիչ մտանտաղեցանք բայց իմիդի ունենք եւ հուսանք ամեն կնով իրականացնենք շնորհակալություն Ես իմ դանս մեջ կգտնվիմ եւ Djemarani կով կպիտի չի հուսեմ ցեզի, որովհետեւ դուք գիտեք, որ Djemarani մեր դունն է, ծեր դունն է եւ այսպեսով բոլորս ծերքի կփորձենք Djemarani-ն ամփոփել։ Անի ծրագիրներ, որոնք կան, դեղյակ են, բայց նախընտրեցի տարմանադունը, որովհետեւ հիվանդաբանի ուսանած եմ եւ ինձ համար տարմանադունը դպրոցի մեջ շատ կարեւոր է։ Տարմանադան հիվանդաբանին շատ ուրախ եմ, որ պրոֆեսիոնալ է, մասնակետ է եւ գտնամ հետ գալ բայել եւ որևէ ադեն որևէ տեղի եթե պետք ունիք մի վարանի ինձ խնդրելու միջոց ունիք հրգելու Djemaranականները այսօր պայման չէ որ Djemarani-ին նույնպես օգնել իրենք աշխարհասփյուր այսօր կորձիչներ են բոլոր սփյուռքի մեջ ուր գտեսնեք մեր միությունները մոմենտմեն համասկայում Djemaranականները այդ միություններում վարիչներն են, գործողներն են, նվիրատուներ, ասիգա նշանն է, որ Djemarani փայլքը կամ միտքը կամ առաքելությունը աշխարհի մեջ, մեր սփյուռքի մեջ կոնե, բամը ցկած է, հետ մցկած է, տպավորությունը ցկած է, որ Djemaran պետք է կոյադևե, որովհետև առանց Djemarani-ին նոր ուսուցիչ, նոր գործիչ, նոր քրոմ պիտի չկա։ Այնպես որ մեր աշխատանքը պիտի տանենք, մենք պիտի գործենք իբրև գործիչ և ներսու գաղտնող հանձնախումբներու մեջ և պիտի սպրենք այն գաղափարը պիտի համոզենք բոլորին, որ պետք է որ Djemarani գոյատևի։ Հատկապես սպրոցները մշտական վերակառուցման պահանջ ունին։ Դրված լալով, որ կառույցը կշինվի 20-30 տարվա ծրագրով, նախաձրագրով, սակայն դպրոցները ունենալով երիտասարդ մանուկներու խանդավառ մթնոլորտ, ասենք ավելի շուտ կհիննան։ Այդ իմաստով է, որ դպրոցներուն համար շատ կարևոր է, թե ապահովական իմաստով եւ թե քայլ բահելու համար հարաշտիմության հետ
դպրոցները միշտ բահել, դպրոցին գառույցները միշտ բահել նորոգման, վերանորոգման եւ վերաշինության աշխատանքներում մեջ։ Այս իմաստով գետրոնական վարչությունը ստեղծած է հատուկ հանցախումբը, որ Djemaran-ի ուրեմն դնորենության եւ խնամակալության գողքին գործե գդարելու համար աստրակիրներու իրակորձումը։ Հաջողություն։ Մեր հայության խարիսխը դպրոցն է, ինչպես նաև հոմենտմենը, ինչպես նաև համասկային եւ հոմ միասին, ամենքը միասին աշխատելով մեզի հայ բահաձեն։ Մեր ասնական, իմ ասնական փորձառությունս անեղած է, բզդիկութենես ես մեծած եմ Djemaran-ի մեջ, հոմենտմենի մեջ եւ այդպեսով այսօր գշարունակենք մեր զավակներն նույն ճանապարհի վրան են։ Ուրեմն մեզի համար հայկական դպրոցը շատ կարևոր է, հայ բահելու համար սպյուրքի մեջ եւ ամեն ջիկս կտապեմ, որ ինչ որ գրնամ, մասնավորապես Djemaran-ներու եւ որ գսեմ Մարսեի հիմնակարը ես դրած եմ Սուրեն Սարգսյանին եւ Կարեկին երկրորդ վեհապարը ամենահայոց որ եղավ եւ անիգա շատ մդարին է վեճ եւ որ անցյալները հոնեինք եւ դեսա ինչպես ուրախացա դեսնելով որ դպրոցը աշակերտները որ կոնտեյներներու մեջ էին այսօր 400 աշակերտ կա եւ աշակերտությունը միշտ թիմող շատ կա եւ հիմա գուզեն որ մեծնել 600-700-ի ավելցնել աշակերտությունը եւ ուղղակի երազմներ իրականացավ եւ որ գնայım եւ որ հոսքամ նույնն է եւ որ գնայım մանգամսուրը որ եղած է անիգա սելան անշուշտ ինք մենք նյութականով հոն մասնակցություն բայց բարոյական ծևով ամեն ծևով օժանդակեցինք որ ադիգա գառուցվի եւ ինչպես հիմա տարմանադունը գա եւ ալ մեկ բան մնալ ավելցնեմ որ աս դպրոցին շինության ադենը եւ որ տրամահավաք դնեին մենք Սաուդի Արաբիա գաբրեինք եւ անդե մասնակցություն մպերի եւ հորս անունով սրահ մգա դպրոցի մեջ որ 1980 կամ 85-ի ադենները եւ որ դպրոցը սարքեցին ուրեմն մեզի համար մեր ընտանիքին ծևոմը ընդլայնած վիճակը հասե որ մենք կրնանք շարունակել մեր հայ բահմանումը այս միջոցներով եւ շատ ուրախ եմ որ այսօր Djemaran-ը գա եւ մենք միշտ պատրաստ ենք օգնելու Djemaran-ին Ուրախալի է որ Djemaran-ը օժտվեցավ ավելի ճիշտ վերստին օժտվեցավ նորոգված գեղեցիկ տարմանադունովը Ադոմեև Սելատնջուկյանի նվիրատվությամբ, որոնց համար շնորհակալություն կհայտնենք եւ այսպիսի բարակայի կմաղթենք բուժելի հիվանդներ այս տարմանադան այն բոլոր փոքրիկները, որոնք կան այստեղ, շատ շուտ բուժվին եւ վերադառնան դասարան եւ ոչ թե տուն։ Շնորհիվ մեր ազնիվ բարերարներուն Ադոմ եւ Սելլա Տնջուկյաններուն այսօր վերանորոգվեցավ համասկայնի Մելանքտոն եւ Հայկ Արսլանյան Djemaran-ի տարմանադունը։ Մեր բարեմաղթություններն է, որ նման բարերարներ միշտ ըլլան հայ քաղուքի մեջ, որբեսի գանքում մնա հայ դպրոցը սփյուռքի մեջ։ Ցեզի հետեր Սիլվա Սողոմոնյան, Հայ Հորիզոն, Լիբանան։ Լավալի Սուրբ Kevork եկեղեցին կգազմագերբե Ծաղգազարդի ջաշկերույթ Ջաշարան Ալ-Սուլթանի մեջ հովանավորությամբ Քերաշնոր Դեր Պապկեն arczepiskopos Չարյանի առաջնորդ Կանադայի հայոց թեմի եւ նախագահությամբ Տեր Եվդիգին Ավետիս եւ Մարալ Թաշչյաններու դեղի գունենա գիրագի 2 ապրիլ գեսորեետ ժամը 2:30 Սուրբ Պատարագեն յետք մուտքի նվերն է $60 12 տարեկանեն վար $35 Դոմսերու համար գապվիլ եկեղեցվո գրասենյակ 450-688-6795 Սալփի Լախոյանին 514-947-1929 կամ Լենա Աբրահամյանին 514-928-9910 TV-ին
Հայ հորիզոնտ ձեզի հետ է այսօր Արմեն Գարո եւ Շակե Գոնջյան գետրոնեններս ուր հայ օկնության միության Մոնտրեալի սոսե մասնաճյուղի ընկերուհիներ երդասարտ եւ դարեց հավաքված են միասնապար ջաշի պատրաստության աշխատանքները սկսելու ինը բաստ երկրաշարժի աղեդեն վնասված սուրիահայ ընտանիքներուն Ինչպես գիտեք, Սուրիո հայությունը բավական գորուսներ գրեցին եւ մենք փորձենք որ իրենց օգնենք ինչպես բոլոր աշխարհս։ Այսօր պատրաստվում կոր աստեղը fundraising-ի համար ջաշ շինել, ծախել եւ ուրբաթ օրը բիդունենանք բեքսելը Ահարոնյան սրահին արչեվը։ Ուրեմն աս բոլորը գնենք որ մենք աչակցելու համար հոմի մեծ ընտանիքին, որ օգնության հասնիկ մեր ընկերներուն եւ բոլոր բարեկամներուն Հալեբի մեջ։ Եվ որ սկսան գսել, որ աս տրամավակը բիդենենք, արդեն ընկերներ իրենք մուդեցան մեզի եւ գրուպներ կան, որ դարբեր տեսակ ճաշեր կպատրաստեն, դարբեր տեսակ անուշեղեններ կպատրաստեն եւ իրենք մեզի եկան եւ ասին ասինչ օրերը գրդանք հավաքվել եւ շինել։ So 3 օրվա, 3-4 օրվա վրա մենք գազմագերբեցինք դարբեր գրուպներ, որ կան եւ աշխատին։ Անալսեմ, որ մենք մեծամասնությունը կացինք եւ առաջագեցինք դարբեր խանութները, որ մեզի օգտակարը լան եւ եղան, ինչպես ընկույզը, լեմոնը, փախլավայի խմորը ամեն գրծանք ունենալ առանց ծախսի եւ սիրով մեզի օժանդակեցին։ Ընկերները որ մեզի մոդեցան իրենց գամքով եւ ուզեցին օգնել մեր աս կորձին, շատ ուրախ ենք եւ ինչպես տեսակ ընկերներ իրենց կորձերեն օֆարին որքան եւ մեզի օգնեն։ Այդ ծևով մենք շատ ուրախ ենք մեր երդասարտ եւ դարեց ընկերներեն, որ դարեցներ կբերեն իրենց փորձառությունը, իսկ երդասարտները կան սորվին եւ կշարունակեն մեր հոմի կորձը։ Ինչպես գիտեք, հոմը արդեն իսկ նվիրատությունները ըրած է եւ մենք փափակենք, որ բոլոր քաոթը մեզի օգնե եւ մեզի նվիրատության բալ օգնե հոմի կրնակ շրջանայինին կամ հոմի սոսիալ մասնաճյուղի նվիրել երկրաշարժի անունով։ Շատ շնորհակալ ենք բոլոր մասնակցողներուն, մեզի օգնողներուն, գամավորներուն, որ գուքան եւ մեզի միշտ կօգնեն, որ աս կորձը հաջողցնենք մենք։ Խորհուրդ խորին եւ թակավոր երկնորում։ Խոր, անհասկանալի եւ անասկիզբ խոր։ Գիրագի 29 հունվարի երեկոյան ժամը 7-ին Սp Hagop առաջնորդանիստ մայր եկեղեցվո մեջ դեղի ունեցավ Գոմիդասյան բադարակեն երկերու մատուցում։ Եկեղեցվո արագան երկչախումբին կողմէ, խմբավարությամբ Sako Vatché Boyadjiani, իսկ երկեհոնահարներ Խաչադուր Ղազարյանը։ Օրտնությամբ կերաշնոր դեր Փապկեն arczepiskopos Չարյանի, նվիրատվությամբ Տերև Դիգին Սուրեն եւ Դիան Պետրոսյանի։
Երկուշաբթի 13 փետրվար երեկոյան ժամը 7-ին Սուրբ Kevork Հայաստանյաց Արաքելական եկեղեցվո մեջ տեղի ունեցավ Դոն Ղևոնտյանց կահանաներու եւ Diarentarach նախագահությամբ Թեմիս բարեխնամ առաջնորդ Գերաշնորհ Դեր Փափկեն arczepiskopos Չարյանի հոց բազմությունը ներկա էր ժամերկության, որուն հաջորդեց մանուկներու դաջար ընծայումը եւ երեգոն վերջ կդավ ավանդական խարույկով եւ հadouk հյուրասիրությամբ Թիդենք այժմ բահեր սույն դոնագադարութեն են